Բարի երեկո։ Բարի երեկո, մեր սիրելի հետևորդներ։ Հուսամ բոլորս լավ ենք, կրկին հանդիպեցինք Instalive-ում, կրկին ձեզ հետ ես եմ, Դավիթը։ Եվ այսօր շատ հետաքրքիր հյուր ունենք, ինչպես եւ նախորդ օրերի իհարկե։ Խոսելու ենք այսօր առողջ ծնվելուց, առողջ ծննդից, ինչպես ծնվենք, որ լինենք թե առողջ, թե լավ կազմվածք ունենանք, լավ կառուցվածք ունենանք, եւ ցենտրալապես մեր ինքնազգացողությունը լավ լինի։ Եւ մեր ինստալայվի հյուրը այսօր բժիշկ դիետոլոգ է, Լիդիա Այվազյանը, ով արդեն միացել է մեզ եւ դիտում է մեր եթերը։ Ուստի չսպասեցնենք նրան եւ մի անգամից միանանք Լիդիային։ Սպասենք մինչ Լիդիան միանա մեզ։ Բարի երեկո, Լիդիա։ Ողջույն։ Ինչպես ես, Լիդիա, լավ ես։ Շատ լավ, դուք ո՞նց եք։ Շատ լավ, շատ լավ, լսվում է նորմալ։ Շատ լավ։ Լսում, շատ լավ, շատ լավ։ Այսօր ուրեմն Լիդիա ջան, ինչպես ես արդեն տեղեկացեցի մեր հետևորդներին, շատ կարևոր ու անհրաժեշտ թեմայից ենք խոսելու, առողջ ծնվելու, որպեսզի թե առողջ լինենք, թե մեր ինքնազգացողությունը լավ լինի, թե ինչու ոչ, բոլորս ենք ստում ունենալ գեղեցիկ կազմվածք, գեղեցիկ եւ միաժամանակ նաեւ առողջ, այո։ Իդեպ երեկոյան ժամը 8-ն է, միանգամից ուզում եմ հասկանալ, արդյոք սա օրվա այն ժամն է, որ ծնունդնում արդեն պիտի ավարտած լինենք օրվա չափաբաժինը, այսպես ասած։ Թե դեռ մի քիչ Գոնե, գոնե սկսած պետք է լինենք, այսինքն ոչ ուշ։ Ընթիկը գոնե 8-ից ոչ ուշ անենք։ Հաշվի առնել, որ մենք 8-ն անց կեսի չուտ չենք ավարտի, երևի թե նոր ծնունդնում ինձ քեզ եւ երևի թե նաեւ մեր հետեւորդներին, ես նրանք միաժամանակ իմ աչքին դու էլ խորհուրդ չենք տալիս միանգամից ասել։ Այո։ Այո, այո։ Երևի հետեւորդներ, դուք էլ փորձեք այդտեղ ուղղել ձեր հարցերը, իհարկե հնարավորինս կփորձենք անդրադառնալ նաեւ դրանց, նախ ես կփորձեմ նկատել բոլոր հարցերը եւ ժամանակի մեջ տեղավորելով նաեւ հնարավորինս անդրադառնալ այդ հարցերին։ Լիդիա, շատ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ համաձայնեցիք մասնակցել մեր ինստալայվին, տրամադրեցիք ձեր շաբաթ երեկոյի ժամանակ։ Ամեն դեպքում կարծում եմ, որ մեր հետևորդների եւ առասարակ բոլորի համար սա առաջեշտ թեմա է եւ շատերին է հետաքրքիր։ Շատ։ Միանգամից ուզում եմ սկսել այսպիսի մի հարցով, Լիդիա, առասարակ մեր հասարակության մեջ, մեր մշակույթում այդքան էլ ընդունված չի բժշկի դիմելը։ Հաճախ մենք բժշկի դիմում ենք, երբ որ արդեն իսկապես բուժման փուլում է գտնվում ամեն ինչ, ել կանխարգելում գրեթե հնարավոր չէ, կամ ոչ կա ժողովրդական դանակը ոսկորին է ասել եւ մենք դիմում ենք բժշկի։ Ցավոք սրտի։ Այո, ցավոք սրտի։ Ինչու եմ սա ասում, որովհետեւ կոաֆի գործունեության հիմնականից մեկն հենց առողջապահական ծրագրերն են եւ մենք շատ ենք կարեւորում հենց կանխարգելումը մեր առողջապահական ծրագրերում ու մի ամբողջ սպեկտր ծրագրերի նվիրել ենք հենց կանխարգելմանը, ինչպիսին օրինակ կրծքագեղձի, վանաձև գեղձի, շոկոլադագեղձի, քաղցկեղի վաղ հայտնաբերման ձևերն են, որ մենք կարող ենք մեր քաղաքական համայնքներում եւ սկրինինգները, այո։ Եւ հենց այդտեղից նաեւ մեր բժիշկները շփվելով ելի ունենք այդ փորձը, որ շատ ուշ են մարդիկ դիմում բժշկի եւ հուսախում են։ Ուզում եի հասկանալ, արդյոք ձեզ մոտ դիետոլոգներից մոտ եւս այս խնդիրը առկա է եւ ձեզ եւս ուշ են դիմում, թե ձեզ մոտ իրավիճակը այլ է։ Իրականում կա երկու ծայրահեղություն, երբ դիմում են դիետոլոգի, երբ դրա կարիքը այդքան էլ երևի թե չկա, մի քանի կիլոգրամ քաշի նվազեցում կազմվածքի կարգավորում, շատ կարճ է լինում այդ ժամանակ աշխատանքը, շատ լավ է, որ դիմում են իհարկե, բայց սա այն դեպքերն է, երբ որ ինքնուրույն կարելի ամեն ինչ անել, թեկուզ մի փոքր ֆիզիկական ակտիվություն ավելացնելով կամ ծննդնդունումները մի փոքր կրճատելով, համարյա բոլորն իմանում են ինչպես պետք է դա անել, ֆիթնես անգամ տրեյներներն են կարողանում օգնել այս պարագայում, կարծես թե տենց բժշկի կարիք չկա դիետոլոգի միգուցե մի փոքր ուղղորդել ինչպես ճիշտ անել ամեն ինչ, բայց բժշկի կարիք այստեղ չկա, եւ հակառակ ծայրահեղությունը, երբ դիմում են արդեն երրորդ աստիճանի ճարպակալման գումարած բազմաթիվ հիվանդություններ, սիրտանոթային հիվանդություն, շաքարային դիաբետ, ոտքերի եւ հոդերի անշարժունակություն, այսինքն բոլոր բժիշկները միայն ասում են, հիմա էլ մենք ոչինչ չենք կարող անել, պետք է նիհարեք, այսինքն քո ոտքերը մենք չենք կարող օպերացիա անել, վիրահատություն չենք կարող անել, նիհարի, շաքարային դիաբետի թվերը էլ չեն կարգավորվում, չեն կառավարվում, խնդրում եմ նիհարի, կարգավորի սննդակարգդ, եւ էլի ճնշումը չի կարգավորվում կամ սիրտանոթային ռիսկը շատ բարձր է, պետք է նիհարես։
Որովհետև անգամ վիրահատություն չենք կարողանում անել։ Այս ծայրահեղությունները իհարկե կան, եւ արդեն մյուս ծայրահեղությունը, երբ որ բոլոր բժիշկները միաձայն ասել են՝ նիհարի, նոր ինքը եկել հասել գտել է բժիշկ դիետոլոգին։ Այստեղ բնականաբար միայն բժիշկ դիետոլոգը այս մարդկանց հետ կարող է աշխատել, ոչ ֆիթնես տրեներները եւ ոչ էլ սննդի ինչ որ կարգավորողները, որովհետեւ բոլոր հիվանդությունները ամեն դեպքում հսկել է պետք նիհարելի ընթացքում եւս։ Մեզ բարևում են Լիդիա, շնորհակալություն կան դեր պատասխանել Լիլին օկտատիրիոջ աննի այսպես մեզ բարևում եւ հարցում է արդյոք լավ ենք թե ոչ, արդյոք ամոք լավ ենք, հուսամ բոլորը։ Այո, շատ։ Այո, դեռ լավ ենք։ Այո, իսկ հիմնականում ովքեր են դիմում եւ ինչ խնդիրներով մասնակցել իհարկե անդրադարձավ ճապակալման, բայց եթե կա ավելի միջարի մասնակցենք ինչ խնդիր եւ ովքեր ասում են պատի ունեմ սերային կազմ այսպես ծախտումներ ավելի շատ տղամարդիկ կան եւ տարիքային եւ հիմնական միջ տարիքի մարդիկ ավելի շատ։ Բնականաբար շատ ամենաշատը երևի թե 80-20 հարաբերությամբ կանայք եւ տղամարդիկ են, բնականաբար, որովհետեւ կանայք միշտ ուզում են միշտ կազմվածքը առաջնահերթ, հետո առողջությունը, այսինքն այստեղ երկուսն էլ կա, սկզբից կազմվածք, որոշակի տարիք, որոշակի տարիքից հետո արդեն կազմված եւ առողջություն, իսկ տղամարդիկ, քանի որ միայն հիմնականում կազմվածքի մասին չեն մտածում, միայն առողջության մասին են մտածում, դրա համար տղամարդկանց առումով կարող եմ ասել, որ հստակ է 45+-ը։ Այսինքն, երբ որ 45 տարեկան արդեն 40-45 տարեկան, երբ որ սկսում է ճնշումը տատանվել, սկսում են շաքարային դիաբետի նշանների հայտ գալ, դեռ չկա, բայց վատ են քնում գիշերը, ավելի շուտ են հոգնում, մի ժամանակ այսքան աշխատանք են կարողանում անել, հիմա չեն կարողանում անել, այդ նույն ծավալի աշխատանքը հոգնում են, արդեն իրենք անհանգստանալու այդ բանը, կոճակը կարծես թե սեղմվում է եւ այդ ժամանակ որոշում են նոր։ Դրա համար հիմնական 90% դեպքերում տղամարդիկ 45+ են, իսկ բնականաբար մեծամասնությունը կանայք են դիմում, բայց քանի այս հարցը տվել ես Դավիթ ջան, ուզում եմ ավելի մի քիչ ընդլայնել դիետոլոգի հասկացողությունը եւ ասել ինչ հիվանդությունների ժամանակ է պետք դիմել դիետոլոգի, ոչ միայն նիհարելով կամ քաշ հավաքելով եմ զբաղվում կամ դիետոլոգիան միայն դրանով է զբաղվում, ամենակարևորը շատ բարդ հիվանդությունների հետ եմ առնչվում, օրինակ հենց ստամոքսի կամ աղիների ուռուցքային հիվանդություններից հետո, երբ որ վիրահատությունը մեծածավալ տեղի ունենում եւ հիվանդները վիրահատությունից հետո հայտնվում են իրավիճակում, որ նորից պետք է սովորեն սնվել, լրիվ այլ կանոններով պետք է սնվել, սովորեն, եւ այստեղ բնականաբար ամբողջ աշխարհում իրականում այստեղ դիետոլոգը այն երկրներում, որտեղ որ ապահովագրական ապահովագրություն կա եւ պարտադիր ապահովագրությունը, դիետոլոգը կծվում է միանգամից վիրահատությունից հետո այս հիվանդին եւ բոլոր խորհուրդները տալիս է եւ ընթացքում դիետոլոգն էլ հենց հետեւում է, որպիսի միկրոէլեմենտների, վիտամինների, քաշի դեֆիցիտ չլինի, որովհետեւ մի ամբողջ օրգան չկա, որը որ մարսողությամբ է զբաղվում։ Հիմա բնականաբար մեծ հիմնականում քաշ են, հա, կորցնում եւ շատ միկրոէլեմենտներ, վիտամիններ եւ այլ դեֆիցիտներ են լինում։ Այս մեկ խնդիր, որով որ Հայաստանում շատ քիչ են և դիմում են շատ էլի ծայրահեղ ծանր վիճակում գտնվելուց հետո, օրինակ վիրահատությունից 3 ամիս հետո 30 կիլոգրամ քաշը կորցրել, նոր դիմում է, այլ ոչ թե կանխարգելել է, որ միանգամից նորմալ սնվի եւ քաշ չկորցնի, եւ շատ հիվանդ են հենց հետ վիրահատական շրջանում, վիրահատությունը փայլուն անցնում է, շատ լավ չի տարբերվում համարյա թե վիրահատությունը կարելի ասել տարբեր ուրիշ երկրների վիրահատության միջամտությունից, բայց հետ վիրահատական շրջանը բաց թողած վիճակում է լինում, որովհետեւ հենց այդ ոնց որ օղակը չեն կարողանում ապահովել։ Մյուս խնդիրը, որը հենց նորից գրեթե միայն դիետոլոգները պետք է զբաղվեն, դա ցելիակիա հիվանդությունն է, գլուտեն անտանելությունը, որը երբ որ հայտնաբերվում է, որ գլուտեն անտանելություն ունի մարդը, իր բժիշկը դիետոլոգն է, ով որ կարգավորում է ընթացքում սննդակարգը եւ այնպես է անում, որ ոչ էլի ներծծման խանգարումներ այնտեղ բնականաբար կան, որպեսզի ոչ մի միկրոէլեմենտ, վիտամինների ներծծման խանգարում չլինի, կամ եթե լինում է, արագ շտկեն այս խնդիրը։ Բնականաբար շաքարային դիաբետի ժամանակ սննդակարգը շատ-շատ կարեւոր է եւ շատ բավականին ինդիվիդուալ է, եւ շատ ժամանակ բնականաբար էնդոկրինոլոգները այս հարցով զբաղվում են, բայց շատ ժամանակ մեծ հոսքի պատճառով էնդոկրինոլոգը չի կարողանում ժամեր տրամադրել
մանրակրկիտ սննդակարգի մասին զրուցելով, եթե պոլիկլինիկայի բժիշկները հա մի 15-20 րոպե են ունենում հիվանդի հետ շփվելու, իրանք ուղղակի տեղերն են նշանակում, փորձում են փոփոխել եւ ընդհանուր կանոնների են բացատրում, իսկ սննդային սովորություններ փոխելը դա երկարատև ժամանակահատված է, այդ պիտի ոչ թե մի անգամ մեկ ժամով, այլ ամիսներ շարունակ պարբերաբար ժամանակ տրամադրել եւ շատ երկար աշխատել, շատ ժամանակ էնդոկրինոլոգները ժամանակը չեն ունենում դրա համար, եւս սննդի առումով բացթողի վիճակներ է լինում, եւ սիրտանոթային հիվանդությունները, որով շատ տարածված է, եւ ճարպակալումը միայն բարձրացնում է ռիսկը, այսինքն եթե կա սիրտանոթային հիվանդություն, հիվանդությունը եթե ճարպակալում ունի, հիվանդությունը շատ դժվար ընթացքով է ընթանում, ավելի բարձր ռիսկով է ընթանում, եթե չկա, ապա ռիսկը բարձրանում է, որ կլինի։ Հա, այսպիսի խնդիրներ եւս դիետոլոգիան լուծում է եւ ոչ միայն նիհարելու խնդիրը։ Շնորհակալություն հանգամանալիս նաեւ դիետոլոգիայի գործնեության շրջանակը ներկայացնելու համար, Լիդիա, նրանք մի քանի օգիով հետաքրքրում են, ովքեր հետաքրքրում են, թե ինչպես կարելի է բժշկուհի Լիդիային դիմել, գրեք նրան Instagram-յան էջին նաեւ լայվից հետո եւ արդեն համանավորվել։ Մեր օգտատերից մի հարց եմ ուզում ձեզ փոխանցել, Լիդիա, Նարեկ Եզալյանը կանա ճիշտ եմ հիշում, հարցում էր ինչպես կարելի է պահպանել քաշը, եթե մարդ չի ուզում ոչ գիրանալ եւ ոչ էլ նիհարել, պարզապես պահպանել այն քաշը, որը նա ունի։ Նայեք, Դավիթ ջան, շատ հեշտ է սա, որովհետեւ ինչպես որ ջրի հետ կապված ենք մենք տալիս այսպիսի խորհուրդ, որ մենք ունենք ծարավի զգացողություն, երբ որ մենք ծարավի զգացողություն ծարավի զգացողությունն ենք, մենք պետք է ջուր խմենք։ Շատ ժամանակ մարդկանց մոտ բթացած է լինում այս ծարավի զգացողությունը եւ մենք այլ լծակներ ենք օգտագործում, որպեսզի վերականգնենք սա։ Նույնը վերաբերվում է սննդին։ Եթե մենք չունենք խնդիրներ, ճարպակալումն է խնդիրը եւ այլ շաքարային դիաբետ եւ այլ առողջական խնդիրներ, այստեղ մենք պետք է հետևենք մի քանի առողջ սննդակարգի, առողջ սննդի կանոններ պետք է իմանանք եւ ընդհանրապես պետք է հետևենք մեր քաղցի եւ հագեցման զգացողությանը։ Այսպիսի շատ մի հատ հետաքրքիր շարժում է աշխարհում սկսվել, կոչվում է ինտուիտիվ սննդ ընդունում, սնուցում օրգանիզմ, այսինքն եթե դու քաշի խնդիր չունես, դու ինտուիտիվ պետք է անես, ինչա ուզում օրգանիզմս, տամ իրեն այդքան, կերա, լծվեց իմ ստամոքսը, էլ չեմ ուզում ուտեմ, հա, եթե դու, ես չեմ կարող ձեզ ասել, ձեր պորցիան պետք է լինի, չգիտեմ, 1 ափսեն 15-20 սանտիմետրանոց ափսե լցնու եք եւ ուտում եք, ձեր օրգանիզմը ձեզ կասի, ես էլ տեղ չունեմ, մի ոպե։ Ընդհանուր կանոնները պահպանելով, սպիտակուցներ ափսեի մեջ հա լցնում ենք ափսեի մեթոդով, եթե բացատրեմ, սպիտակուցները 1/4-ում սպիտակուցներ լցրեցինք, 1/4-ում ածխաջրեր եւ ափսեի կեսը օրինակ բանջարեղենով, որը 3 անգամ առողջ ափսե հավաքեցինք, հետևե կամ չգիտեմ ձեր էլի քաղցի զգացողության ուրի 2 անգամ միգուցե մնացածը միջուտեստերով եւ աշխատում ենք բազմազան սնվել, ոչ որ ոչ մի միկրոէլեմենտ վիտամինի դեֆիցիտ չունենանք, այսինքն շատ չսահմանափակենք մեր սննդակարգը եւ նենց կլինի, որ դու քաշ չեք հավաքի։ Եթե կա ճարպակալում, այս հագեցման եւ քաղցի զգացողությունները աղավաղված են, դրա համար շատ ժամանակ այստեղ ենք մենք, որ գրում ենք հստակ գրամներ, ինչքան պետք է մարդուտի, ասում ենք հաշվել կալորիաները, որովհետեւ այդ պիս գացողությունը այստեղ արդեն խախտված է, չկա, դրա համար էլ հենց այս խնդիրը մենք ունենք, ճարպակալման կամ քաշի դեֆիցիտի նույնն է, համարյա թե նույնն է, որովհետև ընդեղել շատ արագ հագենում է եւ ամբողջ օրը հագեցված ոնց որ լինեն եւ քաղցի զգացողություն չկա եւ քաշ են կորցնում, երկու դեպքում էլ մենք ունենք, որովհետեւ չի աշխատի։ Այո, այո, դրա համար առողջ քաշ ունեցող մարդը կարող է հետևել կամ սննդի բուրգերին, կամ առողջ ափսեի մեթոդին, կամ ափերի մեթոդ են նաև ասում, օրինակ, չգիտեմ, սպիտակուցները ուտել բանի ափի չափով առած մատերի, հա, հաստությունն էլ հենց քո ափի հաստությունը, հատիկավորները ուտել բրի չափով, ինչքան որ եղա, որ երեք չինեմ քո բրի չափով հնդկաձավար բրինց եւ 1 ափի չափով, 1 սննդդնման ժամանակ բնականաբար 1 ափի չափով բանջարեղեն, եւ դու կուտես, կլինի, որ դու սնվեցիր 1 սննդդնման ժամանակ շատ բազմազան եւ բալանսավորված, բալանսից դուրս չես գա, սա առողջ քաշի խնդիր չունեցող մարդկանց համար։
Միանգամից իմ հարցը որ ճարի ուշ պիտի տայ հիմա տամ, որովհետև կապ ունի ասեն այս հարցից, որ օկտատերը տվեց, տղամարդկանց կանանց եւ երեխաների դեպքում, այ որն է ճիշտ, համարենք որ խնդիր չունեցող, համ ինչին ստատիստիկա ասես տղամարդկանց եւ երեխաների համար, որն է ճիշտ համադրությունը օրվա համար ռացիոնում ածխաջրեր ճարպեր սպիտակուց, այդ համադրությունը որն է, եթե կա իհարկե նման հստակ համադրություն, թե չկա։ Մի քիչ հարցը երևի չգիտեմ, լավ ես չեմ հասկանում, որովհետև եթե դու ուզում ես, որ ես ասեմ տոկոսներով մեր լսողներին ոչինչ չի տա տոկոսները, կա իհարկե համադրություն, բալանսավորված սննդակարգում օրվա ընթացքում պետք է լինի մինչև 20% սպիտակուցներ, սպիտակուցները պետք է չշարաշահենք եւ քիչ չուտենք։ Քիչ ուտելու դեպքում ունենում ենք քաշի մկանների դեֆիցիտ, իմունային համակարգի դեֆիցիտ, որովհետև վատ աշխատանք, որովհետև մեր իմունիտետը եւս այդ սպիտակուցային սպիտակուցներից է կազմված բջիջների։ Իսկ շատի դեպքում մենք ունենք ռիսկ, որ աճը խթանում ենք եւ կարող են նաեւ աճել օրինակ ռուսկային հիվանդությունները, հա, ու եթե ինչ որ մի տեսակ ունենք այստեղ, ճարպերի քանակությունը մինչեւ 30% պետք է լինի, աշխատում ենք ճարպերի գերազանցող մասը կազմեն բուսական ճարպերը, օրինակ ընկուզեղենը, ավոկադոն, բուսական ձեթերը, եւ 45-ից 60%-ը ածխաջրեր պետք է կազմեն։ Ես մեր բոլոր լսողների համար պետք է հստակ հիշեցնեմ եւ ասեմ, որ 60%-ից ավել, երբ որ մենք ուտում ենք ածխաջրեր, ռիսկը բարձրանում է սերտանթային հիվանդությունների ճարպակալման, շաքարայի դիաբետի եւ բնականաբար վաղաժամ մահվան, այսինքն մահացության բերող հիվանդություններ եմ նշում, եւ պետք է հիշեցնեմ, որ լրիվ սննդակարգից ածխաջրերը հանել չի կարելի, 45%-ից պակասել ածխաջրեր, երբ որ ուտում ենք, այս նույն խնդիրներին կարող ենք հանգել, այսինքն եւս բերում է այս հիվանդությունների գլուխ բարձրացման եւ ելի վաղաժամ մահվան, այսինքն պետքա ծայրահեղությունից ծայրահեղություն չընկնենք, ածխաջրերը մեր թշնամիները չեն, իրանք պետք է լինեն սննդակարգում, բայց իրանք պետք է լինեն ճիշտ եւ նաեւ չափից, հա, պետք է չածնենք, ճիշտ բանում այդ միջակայքում 45-ից 60%։ Հարցնող կա, Քնարիկ հարցնում է, նիհարողների դեպքում եւս ածխաջրեր պիտի լինեն, պատասխանը այո, այո, 45% գոնե, ամենա քիչ սահմանը 45%-ը պետք է լինի, մի քիչ հաշվարկը եթե մասնագետ չեք, մի քիչ դժվար կլինի, բայց պարտադիր է երկար ածխաջրերը ձեր սննդակարգից, անգամ եթե դուք նիհարում եք, պետք է չհանեք, որովհետև նիհարող մարդիկ, երբ որ ածխաջրեր չեն ուտում, նախ օգնացությունը հյուծվածություն է լինում շատ արագ, չեն կարողանում բավարար չափով ֆիզիկական ակտիվ լինել, որովհետև երբ որ մարդ հոգնած է եւ հյուծված է, ինքը ֆիզիկապես ակտիվ չի կարող լինել, այստեղ դժում է նաեւ էներգացախսը, որը որ օգնելու էր մեզ նիհարելուն, եւ երկար ածխաջրերը նաեւ տրամադրություն են բարձրացնում, նաեւ չեն թողնում, որպեսզի մենք ռուսները այդպեսի լավ բառ ունեն, հայերեն ոչ մի ձևով չեմ կարողանում այդ բառի հետ համակերպել, սրիվ պորտկում, պորտկում, բայց դա այդքան վերակը պորտկում։ Պորտկում, հա, շատ արագ են պորտկում ունենում, որովհետև նայեք, ածխաջրերը մենք հանում ենք հիմնական ճարպակալում ունեցող մարդիկ հիմնականում քաղցրակերիկներ են լինում, քաղցրի քանակությունը իրենց սննդակարգում շատ է, հանում են համ քաղցրը, համ ամբողջ ածխաջրերը, եւ պորտկումը շատ շուտ է լինում, մի օր կդիմանան, երկու օր կդիմանան, երրորդ օր, չորրորդ օրը մի ամբողջ տորտ են ուտում, իսկ ավելի լավ է ամբողջ օր ամեն օր քիչ-քիչ քանակությամբ ածխաջրերը մենք պահպանենք, օրգանիզմը այդ դրա պահանջ այդքան շատ չունենար, որպեսզի այդ պորտկումն էլ այդպես sense միանգամից չլիներ։ Կար օկտատիրերից մեկից հիմա ամնը չեմ հիշի, կարան որ արդեն գրառումներն անթատ փոխվում են, բայց ուզում եմ, գիտեմ Լիդիա ինչքանով դու պիտի կարող ես եւ կար պիտի պատասխանես այս հարցին, բայց փորձենք, հարցում եմ օկտատիրը, արդյոք ինչպիսին պիտի լինի քաղցկեղ ունեցող մարդու սննդակարգը։ Նայեք, տարբեր բնականաբար քաղցկեղներ լրիվ տարբեր հիվանդություններ են իրենցից ներկայացնում եւ քաղցկեղ ունեցողի սննդակարգ չկա, քաղցկեղ ունեցող մարդիկ էլ առավել եւս պետք է հետևեն առողջ սննդակարգի օրենքներին, վնասակար մթերքները պետք է հանեն սննդակարգից, միրգ բանջարեղենը մեծ քանակությամբ պետք է լինի, մինչև, հա, 700-800 գրամ օրական, պետք է հացահատիկները շատ լինեն եւ ամբողջ ճահատիկ լինեն, ճարպը քիչ քանակությամբ, ռաֆինացված շաքարը քիչ քանակությամբ, սրանք պետք է պահպանեն բոլորը առավել եւս, եթե ունենք քրոնիկ հիվանդություններ կամ
քաղցկեղային հիվանդություններ։ Mm-hmm. Բայց կան քաղցկեղներ, որոնց դեպքում հստակ սննդակարգեր կան, օրինակ ստամոքսային տրակտի քաղցկեղների ժամանակ, որովհետև դրանք անմիջապես շփվում են բնականաբար սնունդը ուռուցքի հետ, և այստեղ մենք հստակ սննդակարգեր ունենք, դրա համար ընդհանուր քաղցկեղի սննդակարգ գոյություն չունի, հավատացնում եմ ձեզ, չկա այդպիսի սննդակարգ, որ պետք է լինի բալանսավորված առողջ սննդակարգ, անպայման պետք է լինի, որ ձեր օրգանիզմը կարողան առողջ լինի պայքարելու բոլոր հիվանդությունների համար։ Մի երկու հարցեր օգտատերից անդրադառնա, մեր առաջ կասնեք, մի անգամից մի երևի խմբավոր եմ մի անման հարցերը, օգտատերը հարցնում էր Երևան ժամային ցածր կալորականության մրգեր կարելի է, թե չէ, չգիտեմ, ցածր կալորական մրգերը չի անում։ Արի մի անգամ կարող ենք դել։ Լիդիա և Դավիթ ջան, ձեր սիրած գույնը։ Հարց են մեզ տալի այդպես։ Փիրուզա գույն, մի անգամից ասեմ եւ անցնեմ Դավիթի սպիտակ։ Ժամային կարելի է ուտել, դա էլ մի անգամից։ Նայեք, պետք է մի անգամից ասեմ, որ ժամային գրաֆիկներ, որպես այդպիսին, մենք դնում ենք սահմանափակելու համար կալորիաները, իրականում միայն կալորիա է պետք սահմանափակել նիհարող մարդու համար։ Չկա այդպիսի սննդամթերք, որը չի կարելի լինելու նիհարող մարդկանց, շատ-շատ բազմաթիվ են ինձ հարցերը, կարող եմ գրեյպֆրուտ ուտել, եթե նիհարում եմ, կարող եմ, չգիտեմ, այդտեղ պեչենի ուտել, եթե նիհարում եմ, եթե քաշ եմ հավաքում կարամ, չգիտեմ, ինչ-որ մի մթերք ուտեմ, չկային այնպիսի մթերքներ, որոնք որ քաշ են ավելացնում կամ որոնք որ քաշ են նվազեցնում, քաշ ավելանում է եւ նվազում է մեր օրվա ամբողջ կալորիաներից, եթե այդ օրվա ամբողջ կալորիաները լինեն քիչ, քան մեր էներգաճախսը, մենք նիհարելու ենք, ուզում եմ դուք, եթե մենք օրվա ընթացքում մենակ 500 գրամ միրգ ուտենք, ուզում եմ մենակ գիշերը ուտենք, մենք շատ քիչ կալորիա ենք ստացել, մենք նիհարելու ենք։ Եվ այդ բոլոր հարցերը, թե այս ժամի որ են ուտեմ, այդտեղ են ուտեմ, այս մի մթերքը ինձ չարացնելու, դնի հարացնելու, միայն կախված է ձեր ամբողջ ցննդակարգից օրվա ընթացքում եւ ծախսած էներգիայից։ Եթե ձեր ամբողջ օրը դուք ոչինչ չեք կերել, երեք հատ չիպս եք կերել, հավատացեք ինձ, դուք նիհարելու եք։ Ու մանավանդ եթե մի շաբաթ երեք հատիկ չիպս կերաք, իհարկե դուք շատ վատ եք նիհարելու, վնասելու եք ձեր առողջությունը, հյուծվելու եք, բայց դուք նիհարելու եք, ուրիշ ճարչունի օրգանիզմը, որովհետև իրան էներգիա մենք չենք տալիս, ինքը մեր օրգանիզմի ճարպից էներգիա է վերցնում։ Հա, դրա համար այս ամեն ինչը պետք է մենք դիտարկենք ձեր ընդհանուր սննդակարգի տեսանկյունից, ձեր սննդակարգը ո՞նց է կառուցված, արդյոք առողջ է կառուցված, արդյոք ճիշտ է կառուցված, եւ իհարկե մրգերը կարող է օրվա լավ կլինի, որ օրվա ընթացքում հավասարապես բաշխենք, ոչ թե միայն երեկոյան նստեք միրգ ուտենք, այլ փորձենք օրվա ընթացքում մի երկու միջուտես տանել, մրգային միջուտեսները շատ լավն են, կարող է երեկոյան էլ մրգային միջուտես լինի։ Լավ, մի փոքր հիմա հարցերը ուզում եմ փոխել, Լիդիա, դասեք մեր մշակույթում ընդունված է, որ այսպես թմբլիկ երեխաներին համարում ենք, ասում ենք, որ լավ պահված երեխա, հա, շատ ճիշտ է, դիտները հատկապես համանուն ասում են, չի լավ պահված ինչ թմբլիկ երեխա, հիմա ուզեմ հասկանալ նախ որտեղ է սահմանը, որովհետև այդ շատերի աչքին թմբլիկ թվացող երեխան գուցե արդեն մի ճարպակատում, եւ սննդակարգը հենց երեխաների սննդակարգը մեզ համար քաղաքի համար երեխաները առաջնային կարևորությունն է, երեխաների սննդակարգը ինչպեսին պիտի լինի, եւ այդ թմբլիկ կոչվածի սահմանը ինչեւ որտեղ է, որ կարելի է թմբլիկ այդպես առողջ է եւ վնասակար չի այդ թմբլիկությունը։ Դավիթ ջան, հստակ աղյուսակ կա, որը մեզ առողջապահության համաշխարհային կազմակերպությունն է տալիս, որը քաշով, հասակով եւ տարիքով է սահմանվում, կոչվում է պերցինտիլային աղյուսակ։ Մենք չափում ենք երեխայի տարիքն ենք բնականաբար հարցում, սերը, տարիքը, սերը եւ քաշն ու հասակը, եւ այդ աղյուսակով նայում ենք երեխան ունի ավելորդ քաշ կամ ճարպակալում։ Հենց հիմա ես ուզում եմ պերցինտիլային աղյուսակ դες ցույց տամ, սա պերցինտիլային աղյուսակն է, ահա, սա երեխայի տարիքն է, 5-ից մինչև 19 տարեկան երեխաների համար է, սա BMI-ը, այսինքն երեխայի քաշն ու հասակի հարաբերությունը, քաշն ու հասակը բաժանում ենք իրար, և դնում ենք 6 տարեկան երեխայի համար, եթե BMI-ը 20
Նայեք, այս կարմիր գիծը տեսնում եք, չէ, եթե 20 է, Այո, ուրեմն երեխան ունի ճարպակալուն։ Եթե գազարագույնից 20 կարմիրի մեջտեղում է գտնվում, ունի ավելորդ քաշ, եթե գազարագույնից գազարագույնի ինտերվալում է գտնվում, ուրեմն նորմալ է ամեն ինչ, եւ հակառակը քաշի դեֆիցիտը տեսնում եք ստորին սահմանը, հա, պերցենտիլներով ասում ենք։ Այս աղյուսակից կա նաեւ տղաների բնականաբար եւ 5 տարեկանից ցածր եւ 1-ի ծնված օրվանից մինչև 5 տարեկան, այս պերցենտիլային աղյուսակով ենք ամեն ինչ հաշվում եւ ասում։ Սովորաբար, երբ որ երեխան մի փոքր քորիկ ունի եւ այդ թմբլիկ ձեր ասածը, սովորաբար լինում է այդ ավելորդ քաշի տիրույթում։ Եվ բնականաբար ապացուցված է, որ ավելորդ քաշ կամ ճարպակալում ունեցող երեխաները, իրենք ամեն եւին էլ առողջ երեխաներ չեն, եւ իրենց հավանականությունը, որ 20-30-ից 35 տարեկանում կունենան շաքարային դիաբետ եւ սիրտանոթային հիվանդություններ, ավելի բարձր է, քան այն երեխաներն, ով որ նորմայում է գտնվում այդ պերցենտիլային աղյուսակում քաշը։ Լավ, ուզում եմ հիմա գանք խոհանոցին, մեր ավանդական խոհանոցին, բայց ավանդական խոհանոց ասելով ես նկատի եմ իրապես հայկական ավանդականը, ոչ թե այն, ինչ որ ռեստորաններում ներկայացվում է հաճախ որպես ավանդական։ Այո, ոչ թե խորոված քաբաբները։ Այո, ես նկատի եմ մաքրամաքուր իսկապես հայկական խոհանոցը, որի շատ տեսնել եմ, իսկ շատերիս համար արդեն կորսված են, մենք չգիտենք նույնիսկ, որ նման տեսնել են եւ դա իսկապես։ Այո, մեր ավանդական խոհանոցի մաս է կազմում։ Այ այդ ավանդական, ճիշտ իրական ավանդական հայկական խոհանոցը որքանով է առողջ, արդյոք ծնունդները, հիմնական ծննդատեսակները առողջ են, եւ եթե այո, ապա մի քանիսը գոնե նշենք եւ մենք էլ իմանանք։ Օրինակ, չգիտեմ, նույն ղափաման միգուցե շատ ավելի առողջ է, քան այսօրվա այսպես նորաձև տրենդի մեջ գտնվող քաղցրավենիքը։ Օրինակ, չգիտեմ, ես ուզում եմ օրինակ, իրականում անկեղծ ասեմ, ես երբեք ղափամա չեմ կերել։ Շատ ամոթ է ամեն ինչը, երևի թե դդումներ եմ աճեցնում, բայց ղափամա չեմ կերել, բայց այսպես որ բան անեմ, մի քանի կարողա բացական բան նշեմ ղափամայից, այսինքն հերվից, առանց ուտելու, առանց փորձելու, մեկը որ օրինակ բերեցի ղափաման, օրինակ ճարպի առկայությունը, հա, կարող են դեղ շատ մեծ քանակությամբ բան տնեն, յուղ օգտագործեն, եւ ինքը դառնա մի քիչ ոչ այդքան առողջ, որովհետեւ յուղի քանակը, եթե իհարկե այդ մենք ղափաման ուտում ենք ամիսը մեկ անգամ, այդ յուղը մեզ ոչինչ չի անելու, շատ հանգիստ եղեք, հա, անպայման այս տեսանկյունից էլ պետք է նայենք, որովհետեւ էլի ծայրահեղություն չենք ընկնում, կարելի է ուտել եւ կարակ, եւ չգիտեմ, յուղ, եւ մնացած այլ մթերքները, բայց ոչ շատ հաճախ, ոչ թե ամենօրյա մեր սնդակարգում, բայց ես կարող եմ նշել շատ լավ համադրություններ, ֆանտաստիկ հայկական, որ ես ուղղակի երբ որ դե հիգիենա առարկան էի անցնում համասարանում, ապշած էի, որ այդքան գրագետ ամեն ինչ, ուրեմն բուսակերական սննդակարգերում հիմնականում այսպես է, որ բույսերում իդեալական սպիտակուցներ գոյություն չունեն, որոնք որ մեր համար շատ կարևոր են, օրինակ ձվի սպիտակուցի նման, կատնամթերքի սպիտակուցի նման, մսի սպիտակուցի, այնտեղ ամենացուտների հավաքական այդ կենթանականներում 20-ն է, որ ամբողջականը լիարժեք է մեզ, ինչքան որ պետք է։ Դրա համար կոչվում են իդեալական։ Բուսական մթերքներում, հացահատիկներում եւ լոբազգիներում դրանք լիմիտավորող պակաս ամինաթթուներ ունեն։ Եվ այստեղ ցես խորհուրդներ տալիս, եթե միայն բուսակերական սննդակարգով են մարդիկ ապրում, պետք է համադրեն լոբազգիները հացահատիկների հետ, որպեսզի իդեալական սպիտակուց ստանան։ Եվ այստեղ այդ հենց այդ մեր գրքի միջի բանը ապշեցնում էր ինձ, թե ո՞նց են մեր նախնիները կամ մեր, հա, այդ ավանդական ուտեստների մեջ այսպիսի ուտեստներ հայտնվել, ինչպիսի ոսպով, բրնձով, փլավը, որտեղ որ լոբազգիներն ու հացահատիկները իդեալական համադրությամբ բոլոր սպիտակուցները ստանում ենք, եթե ասեք պահում կամ չգիտեմ միս չկա ուտելու համար, կարող ենք այսպիսի համադրություն անել եւ իդեալական սպիտակուց ստանալ, կամ բանը պասուս տոլման, որի մեջ սիսերը, լոբին եւ այնտեղ բլղուր ունենք, հա, հացահատիկներից, էլի իդեալական սպիտակուց է ստացվում իրար հետ համադրած, ավելուկով ապուրը, որտեղ որ շատ մեծ քանակությամբ բջանյութ կա, որը շատ օգտակար է մեր համար, եւ կա բրինձնու էլի ձավարեղենից ինչ որ տեսականի, հա, էլի այդ համադրությունը շատ ֆանտաստիկ է, եւ ես միշտ ասում եմ, որ չգիտեմ ինչ ինտուիտիվ, թե ոնց են հասկացել ու ոնց են իրար հետ համադրել, բայց իրականում հիմա անգամ այդպեսի տենց միայն մենք գիտությամբ ենք այդպեսի համադրություններ անում, իսկ այն ժամանակ մարդիկ առանց գիտության այդ համադրությունները կարողացել են անել։ Այնպես որ մտապահեք պասուստոլ մա բրինձով եւ ոտով փլավ, այո, ավելուկով ապուր,
հայկական Այո։ խանութի համեղ եւ առողջարար ուտեստները։ Լիդիա, գյուղատեսությանն եմ ուզում գանք, որովհետեւ էլի մեզ համար կարևոր թեմա է, նաեւ բաղի համար կարևոր թեմա է, մեր ծրագրերի մեջ շատ ենք անդրադառնում հենց մալավանդ տնտեսական զարգացման ծրագրերի մեջ գյուղատնտեսությանը։ Տեսեք, մեր երկրում գյուղատնտեսությունը երևի թե սխալ չեմ լինի, եթե ասեմ, որ չի հասել այդ արևմտյան աշխարհին հատուկ ինդուստրիալ մակարդակին, այսինքն այդ մեծ ֆերմաները, հա, Այո, ցավոք սրտի։ կամ այդպես մեծ ծավալի ջերմոցները, որտեղ արտադրվում է սնունդ, այս մեզ մոտ ավելի փոքրիկ տնային տնտեսությունների ձևով է, որտեղ չինեմ գյուղացին ունի 2, 3, 5, լավ 10 կով, որը գնում է նորմալ սարում արածում է, գալիս է գոմ։ Ուզեմ հասկանալ բժշկության դիետոլոգիա դիսանկյունից ավելի առողջարար է նմանատիպ գյուղատնտեսության արդյունքում ստեղծված պրոդուկտը, օրինակ միսը, այսպես բավող օրինակ տավարի կամ ոչխարի դեպքում, թե ավելի ինդուստրիալ, օրինակ շուտ մեծ ֆերմաներում, որտեղ հիմնականում հակիտակ են կենցաները, կոնկրետ ունդենուտում, որն է ավելի առողջ այդ տեսանկյունից, սննդի տեսանկյունից։ Նայ, Դավիթ ջան, ուրեմն լավ հարց կլիներ, եթե դա լիներ օրինակ 20-30 տարի առաջ, որովհետև ես միանշանակ կասեի, իհարկե այդ ձեր ասած առաջի տարբերակը փոքրիկ ֆերմաներում, հա, գյուղացների մոտ աճեցված այդ փոքրիկ տեղերում աճեցվածը շատ ավելի օգտակար է, քան այն ինչ որ կա ֆերմաներում, որովհետև ֆերմաներում ընդհանուր կեր են տալիս, ոնց որ եւ այլն եւ այլն, հա, մնացած մեր, այո։ Բայց հիմա ինչ խնդիր ունենք, եւ այդ խնդիրը իրականում տենց չի, որ հատուկ գրված է, ուղղակի ես կողքից նայելով եմ պատկերացնում, որ այդպիսի խնդիր կարող է լինել, որ շատ ժամանակ ինֆորմացիայի աղբյուրները շատ-շատ են, եւ օրինակ գյուղացին իմանում է, որ անասունը լավ միս է տալիս, երբ որ այսինչ բանն է ուտում, որը որ ֆերմայում էին այն ժամանակ տալի, հիմա ինտերնետում շատ այդպիսի բաներ կան, հա, քոչեր կան երևի թե, ովքեր որ այդպիսի բաներ են անում, եւ ինքը մտածում է, որ ինքը կարող է այդ անասունին այդ դրանով կերակրել եւ մենակ դրանով կերակրել։ Այստեղ գիտեք ինչ ա լինում, երբ որ դա տեղի ունենում մեծ գործարաններում, մեծ ֆերմաներում, այնտեղ հստակ սահմանված քանակ կա, այսքան քանակությամբ սա ենք տալիս, այսքան քանակությամբ նա, գիտեն ինչքան պետք է տան եւ այլն եւ այլն, այստեղ ամեն ինչ ճիշտ է լինում։ Երբ որ գյուղացին անում է այն ինչ որ լսել է ուղակի, բայց հստակ չգիտի, ինքը կարող է անել շատ։ Նույնը վերաբերվում է աճեցրած մթերքներին։ Լսում եմ, որ այսինչ նյութը շատ լավ է, չգիտեմ, խնձորները չեմ ճանում, վարունգները լավ են աճում եւ այլն եւ այլն, եւ այդ նյութը առանց չափի օգտագործվում է։ Մտածում եմ, որ ինչքան շատ, այնքան լավ, բայց այդ նյութը հստակ չափեր ունի, որը որ մեծ ջերմոցներում, մեծ ֆերմաներում հստակ չափով կօգտագործեն եւ առանց չափի չեն լցնի։ Եվ դա ինչով նկատեցի, որ իմ տենց բարեկամներից մեկը մեզ ասեց, ի՞նչ է սիլիտրան տենց չեք լցնում, ասես մենք լցնում ենք ծառերի տակ, լավ էլ գնում է, էլի։ Եվ որ ասում եմ, ես եկել եմ, բանում եմ ապրում, սեփական տանն եմ ապրում եւ ուզում եմ ամեն ինչ շատ մաքուր լինի, ոչ մի անգամ սիլտրայվ չեմ ուզում, որ աճի այդ ամեն ինչը։ Իսկ դու ասում ես, բայց շատ լավ աճում, դրա մեջ ինչ վատ բան կա։ Այսինքն, երբ որ վաճառելու համար մարդիկ օգտագործում են սիլիտրա, կարող է այնքան չափով օգտագործեն, որ այդ չափը գրված է հստակ, որ մեր վրա չի ազդում, օրգանիզմ չի հասնում եւ ոչ մի վնասակար բան մարդուն չի տալի, բայց այն գողացին, որ լսելա շատ լավ է ու բերում է շատ մեծ քանակությամբ լցնում, որ շատ լավ աճի, դա արդեն չափն անցնում է։ Հասկանում եք, ոնց որ այս բանը մի քիչ խախտվել է հիմա, մի քիչ էս գոնե եթե այդ ամեն ինչը գրագետ արվի կամ ընդհանրապես չարվի, բնականաբար դա կլինի ամենամաքուրը, ամենալավը, բայց այստեղ մի քիչ հակասություններ ունենք իհարկե։ Շատ լավ, ուզում մի հարց էլ էսպես, եւ մենք արդեն 35 րոպե եթերում ենք, ես չեմ զգացել այդ ինչպես է ժամանակը թռել, բայց շատ հաճելի խոսում ենք Դավիթ ջան, միանանք ստացի։ Արդեն դու շատ երկար իրական շատ հանգամանից ներկայացրեցիր, որ կարևորը ստանալ իհարկե նիհարելու կամ չքաշ չհավաքելու հիմնական, այսպես պարզագույնն ասեմ, բասիսային կանոնը, ստանալ այնքան կալորիաներ, որոնք եթե բալանսավորման պատրաստված սպահում քաշը պիտի ծախսես, կամ եթե ուզում ես նիհարել, պիտի ուղղակի
էներգացածը ավելի շատ լի քան ուտնածը կալորիաները, դա հասկանալի Այո, է։ դիֆիցիտ պետք է Այո, ստեղծես։ դիֆիցիտ է, դա հասկանալի է, բայց այնուամենայնիվ ֆիզիկական, երբ որ կա ֆիզիկական ակտիվության զգալի պակաս, ենթադրենք մարդը այսօրվա 21-րդ դարի օֆիսում աշխատող, գրասենյակում աշխատող միջին ստատիստիկ մարդը, ով չի գնում մարզասրահ եւ շատ իսկապես ակտիվության պակաս ունի, ֆիզիկապես այդքան ակտիվ չի, հիմնականում նստակյաց կենսակերպի մեջ է։ Ինչ եւ առավել այսօրին, երբ որ տանն ենք, բոլորը չի որ տանը մարդուներն են ցավոք, ինչ ուտի կամ գոնե միգուցե ոչ ավելի պարզ եւ մաչելի լինի մեր հետեւորդներին, թեկուզ որոշակի օրինակներով սնունդների անուններ տան, որ գոնե խուսափեք այս տեսակի սննդից, որովհետեւ բոլորը չի որ կհաշվեն կալորիաները, ճիշտ կհաշվեն, կա ինչ որ հիմնական մի քանի կան, որ գոնե խուսափեք այս սննդներից եւ ընդունեք այս սննդները, որպեսզի ավելի Այո։ քաշվեն։ Նայեք, Դավիթ ջան, ամենակալորիական բաները դրանք մեծ քանակությամբ ճարպերն են եւ առհասարակ 100 գրամ ճարպը դա կլինի կարակ ձեթ թե յուղ մոտավորապես 750-ից 880 կիլոկալորիա է, այսինքն բավականին մեծ քանակություն։ Դե մեզ տնային տնտեսությունները նայում են եւ իրենք կարող են մոտավորապես այսպես հաշվար կանել 1 տուփ կարակը կամ չգիտեմ յուղը ձեթը ինչքան ժամանակում եմ ես սպառում, մոտավորապես կհասկանան ամեն մեկը օրվա ընթացքում ինչքան ձեթ ու յուղ է օգտագործում, եւ հավատացեք այն լիտրաժներով, 5 լիտրով, որ այսպես առնում են մեծ բանկաներով ձեթերը, ես պատկերացնում եմ, որ բավականին շատ։ Եկեք այս ընթացքում գոնե տապականներից խուսափենք, որովհետեւ ամեն դեպքում, եթե տապակա ենք անում, ենք պետք է մեծ քանակությամբ ձեթ կամ կարակ օգտագործենք, ճարպ օգտագործենք։ Սա եւս, այսինքն, այնպես չի, որ ես կարակ չեմ օգտագործում, յուղ չեմ օգտագործում, ձեթ եմ օգտագործում, դրա համար բան եմ, ոչ, ձեթը եւս 888 կիլոկալորիա 100 միլիլիտրում։ Մի հատ տեսեք, ձեր ձեթի բանկան ինչքան է եւ դուք ինչքան ժամանակը մեկ եք ձեթ առնում եւ կհասկանաք ինչքան է։ Դու 880 տասից կներես, խնդրում եմ, թե ինչեցի, որ մեկ ժամից ավել ես պիտի վազեմ վազք, ուրավ այդ օրը դու ինչի մասին է խոսքը, դու շատ արագ պետք է վազես մեկ ժամից ավել, որ կարողանաս դա ծախսել, իրականում դա վեսը համարյա չէ, չի օգտվում, եթե մենք ոչ առողջ ենք սնվում ու շատ մեծ կալորիաներ ենք բանանում, ոչ մի ձևով չեն կարող այնքան ֆիզիկական ակտիվություն անել, որ այդ ամենի չծախսենք։ Մենք ես միշտ ասում եմ, ֆիզիկական ակտիվությունը մեր կյանքում պետք է լինի մեր սիրտանթային համակարգի, մենթալ հոգեբանական եւ նյարդային համակարգի լավ աշխատանքի համար եւ ոչ թե նիհարելու։ Հիմա հիպոդինամիան համարվում է ծխելուն համարժեք վատ սովորություն։ Հիպոդինամիա բացի փակագծերը, Լիդիա, որ հասկանալ։ Հիպոդինամիան դա քիչ շարժունակությունն է, այ հիմա կարանտինը, այո, այն որ մենք չենք կարողանում լավ նորմալ ֆիզիկական ակտիվություն գոնե քայլելու միջոցով հավաքել, հա, հիշում եք, որ գոնե շաբաթվա ընթացքում 150 րոպե ակտիվ ֆիզիկական ակտիվություն պետք է անենք, դա արագ քայլքն է, դա լողն է, դա հեծանիվն է, վազքը թեթև, հա, այդ ակտիվ ֆիզիկական ակտիվությունը 150 րոպե շաբաթական, այդ օրը 25 րոպե գոնե պետք է լինի մեր կյանքում, իսկ մենք հիմա կարանտինի ժամանակահատվածում անգամ դա չենք կարողանում ապահովել, պատկերացրեք մի տուփ սիգարետ եք սկսել ծխել, այդքան վնասում եք ձեր առողջությունը։ Եվ բնականաբար այս ընթացքում էլ կանայք տանն են, սիրում են քաղցր բաներ պատրաստել կարաքով եւ շաքարավազով, որոնք որ կալորիաները շատացնում են, եկեք սրանք կրճատենք։ Չեմ ասում մի պատրաստեք սիրելի կանայք, ես եմ անգամ մեկ-մեկ բաղադրատոմ սեր ասում, բայց աշխատեք դա լինի շաբաթը մեկ անգամ, կրճատեք սրանց քանակությունները, ավելի շատ բանջարեղեններ եկեք օգտագործենք։ Չգիտեմ, բանջարեղենային ափսեները ամենահեշտ մեթոդն է բանջարեղեն ներմուծել ընտանիք, ուղղակի լավ լվանում ենք բանջարեղենները եւ կտրատում դնում ենք սեղանին, հավատացեք, բոլորը անցնում դառնում եւ սկսում են ուտել եւ օրվա ընթացքում եկել տեսնես, որ ափսեի մեջ ոչինչ չմնաց եւ կոնտանիքի, այո, կոնտանիք, այո, եւ այդ իրականում այս ընթացքում մարդ լարված ժամանակ, երբ որ ուզում ես ծամես այդքան էլ կապ չունի, շոկոլադ ես ծամում թե օրինակ գազար ես ծամում, երբ որ սեղանի վրա դրված լինի մի տուփ շոկոլադ, իհարկե գնաս կգաս այդ շոկոլադը կուտես, եթե կտրված գազար դրված լինի, գնալու ես գաս, դա ուտես, դա մեր օրինակ օֆիսի օրինակով եմ ասում, երբ որ օֆիսում շոկոլադները բոլորը գնում էին գալիս են սուրճի հետ շոկոլադ էին ուտում, երբ որ դրանք հանեցինք եւ դրեցինք ինչ որ չորամրգեր,
ինչ որ ուրիշ այլ բաներ, ինչ որ կտրտած մրգեր ու բանջարեղեններ, բոլոր սկսեցին դաուտել, ոչ մեկ էլ չնկատեց, որ այդ քաղցրեր այդքան շատ չկան։ Այսպես էլ կարող են մեր սիրելի տնային տտեսուհիները կամած կամած սովորեցնել ամբողջ ընտանիքին ճիշտ սննդակարգ, ասես կամած բերել ինչ որ մնացածի կողքը բանջարեղեն դնելով, հետո մնացածը մի քիչ հանելով այդ ժուրնալի սեղաններից եւ այլն եւ այլն։ Շատ շնորհակալ եմ, Լիդիա, իսկապես հետաքրքիր եւ բանդակալի զրույց է։ Անգելինա Պետրոսյանն ասում է՝ Դավիթ, ինչ լավ է հարց տալիս, շնորհակալ եմ, բայց ավելի շատ ավելի կարևոր է, թե Լիդիան մի քանի անգամ ինչքան լավ է այդ հարցերին պատասխանում։ Շնորհակալ եմ։ Ինչպես որ 40 րոպե արդեն ուղի եթերում ենք, շատ հաճելի է, Լիդիա, շատ-շատ շնորհակալ եմ, որ շփակ երեկո։ Ես եմ շատ շնորհակալ։ Համադրեցի։ Առողջ լինենք, առողջ ծնվենք, հետևենք մասնագետների խորհրդին, առասարակ մեր սովորությունների մեջ մտցնենք յուրաքանչյուր հարցում լսել այդ հարցի մասնագետին։ Դա շատ կարևոր եւ օգտակար սովորություն է, որը երբեմն մենք պիտի ձեռք բերենք եւ ամրապնդենք մեր մեջ եւ բոլոր բնակավարները վերաբերվում են բնակավարից իր մասնագետին լսենք, հաստատ չենք ուժի դրանից, եթե օգուտ չկան, հաստատ չենք ուժի։ Այնպես որ շատ շնորհակալություն, Լիդիա, քեզ էլ հաճելի շաբաթ երեկո եմ մաղթում։ Շնորհակալ եմ։ Կհանդիպենք, շնորհակալություն։ Հաջողություն։ Ահա եւս մեկ InstaLive ավարտվեց, հարգելի հետևորդներ, բոլորիս լավ շաբաթ երեկո եմ մաղթում։ Շնորհակալություն Սարգսյան Ժաննա, ուրախ ենք, որ հաճելի էր։ Այս ամենը հենց արվում է նրա համար, որ ոչ միայն օգտակար տեղեկատվություն ստանաք, այլև իսկապես հաճելիորեն անցկացնեք ձեր երեկոն։ Միանգամից ասեմ, որ վաղը եւս InstaLive-ը հետաքրքիր լինելու եւ մի քիչ տարբերվող մեր բոլոր այս 6 InstaLive-երից, որտեղ վաղը համերգ է, այսինքն վաղը ես ձեզ չեմ ողջունի InstaLive-ից, երբ 7-րդ կրկին ողջունեմ, վաղը ձեզ հիանալի համերգ է պարգևելու աշխարհաչակ եւ տաղանդավոր երաժիշտ Թաթուլակար Արտյոմ Մանուկյանը, այնպես որ նույն ժամին, երեկոյան ժամը 8-ին կրկին Coffee Instagram-յան էջին միացեք եւ InstaLive-ում բայելեք 20-ից 30 րոպե հիանալի ճաշակով գեղեցիկ երաժշտություն, որը կապահովի հիանալի կիրակի երեկո ձեզ համար։ Նարեկ Գյոզալյան, մենք ենք կարոտել բոլորին, ովքեր կարոտել են Smart-ը, հուսով ենք, որ շատ շուտով կրկին վերադառնանք մեր բնականոն, այսպես կյանքին և գործունեությանը, և Smart-ը կլցվի ձեզ նու և ձեր տաներով։ Իսկ մինչ այդ լավ եղեք, ես ձեզ հետ արդեն կհանդիպեմ երկու շաբթի օրը, իսկ վաղը չենք ուրանում բայելել Ամերիկա կրկին մի ժամի երեկոյան ժամ 8-ին։ Լավ եղեք և բոլորիս խաղաղ երեկո։